Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Ինչպիսին էր նախորդ մշակութային շաբաթը, կամփոփենք առաջիկա րոպեների ընթացքում։ Հոկտեմբերի 25-ին Մոսկվա կինոթատրոնում մեկնարկեց «Ռեանիմանիա» Երևանի 6-րդ միջազգային անիմացիոն կինոփառատոնը։ 900 հայտ, 90 երկիր, 400 լիամետրաժ, կարճամետրաժ անիմացիոն ֆիլմեր և հոլովակներ։ Այսպիսին է փառատոնի այս տարվա ծավալն ու աշխարհագրությունը։ 6-րդ «Ռեանիմանիան» մեկնարկեց Ստեֆան Բերլայի «Ջեքը և կկվով ժամացույց սիրտը» ֆիլմի երևանյան պրեմիերայով։ Արդեն 6 տարի է անիմացիոն ֆիլմերի սիրահարներն անհամբերությամբ են սպասում հոկտեմբերին։ Յուրաքանչյուր տարի այս ամսին մեկնարկում է «Ռեանիմանիան» տարածաշրջանում անիմացիոն ֆիլմերի միակ փառատոնը։ Այս տարի «Ռեանիմանիան» ստացել է 900 հայտ, շուրջ 90 երկրից։ Ցուցադրության համար ընտրվել են 400 լիամետրաժ և կարճամետրաժ անիմացիոն ֆիլմեր ու հոլովակներ։ Փառատոնը դարձել է տարածաշրջանային միակ անիմացիոն փառատոնը, որը ճանաչված է ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև եվրոպական կինոշուկաներում, մասնավորապես այն հանգամանքը, որ ԱՆՍ-ի կինոփառատոնի տնօրեն մեր կազմակերպի կոմիտեի խորհրդի անդամ է հանդիսանում, դա արդեն նշանակում է, որ որոշակի ուրեմն ճանաչում կա։ Երբ 2008 թվականին ստեղծվում էր «Ռեանիմանիան», նպատակն էր հայ անիմատորների աշխատանքները ներկայացնել միջազգային ասպարեզում և հայ հանդիսատեսին ներկայացնել աշխարհի լավագույն անիմացիոն աշխատանքները։ Անցել է 6 տարի և փառատոնն ընդլայնել է իր ծրագրերը։ Բացի ֆիլմերի դիտումներից և վարպետության դասերից, այսուհետ «Ռեանիմանիան» կունենա ընթացքի մեջ գտնվող անիմացիոն ֆիլմերի զարգացման ծրագիր, որը լուրջ քայլ է ընդամենը 6 տարին բոլորած փառատոնի համար։ Ծրագրի իրականացման համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը լրացուցիչ ֆինանսավորում է հատկացրել։ Այս տարի ներկայացված է Սերժ Ավետիքյանի «Վերջին ռաունդը» Ստամբուլում, Իլիա Յուդովիչի և Վալենտին Լապինի «Իմ սիրտը» լիամետրաժ ֆիլմերի արտադրությունը։ Ուշագրավ է, որ «Իմ սիրտը» ֆիլմը հիմնված է Վիլյամ Սարոյանի «Գեղեցիկ սպիտակ ձիու» ամառը վիպակի վրա և նվիրվում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Այս ֆիլմերի պրեմիերաները նախատեսվում են հաջորդ տարվա «Ռեանիմանիա» կինոփառատոնի շրջանակներում։ Ինքը հիմքը եւս սկիզբ է կինոշուգայի «Ռեանիմանիայի» շրջանակներում եւ Հայաստանում, ինչու՞ չէ։ Ու ինքը հրավիրում ենք բոլոր ինվեստորներին եւ պրոդյուսերներին, որոնք կարող են հետաքրքրվել այս ծրագրերով, մանավանդ որ Սերժ Ավետիքյանն է, այդ ֆիլմերը վստահ ենք, որ մի տարի կլինեն պատրաստ եւ «Ռեանիմանիայում» կներկայացվեն նաեւ։ «Ռեանիմանիայի» բացման ֆիլմերը սովորաբար առանձնանում են ծրագրի մնացած ֆիլմերից։ Կազմակերպիչները հատուկ ընտրություն են կատարում։ Այս տարի փառատոնը մեկնարկեց Ստեֆան Բերլայի «Ջեքը և կկվով ժամացույցը սիրտը» անիմացիոն ֆիլմով։ Թախծոտ այս ֆիլմը պատմում է Ջեք անունով մի փոքրիկ տղայի մասին, որը ծնվում է աշխարհի ամենացուրտ օրը։ Պարզելով, որ տղան ծնվել է սառցակալած սրտով, կախարդուհի բժիշկը նրա սիրտը փոխարինում է ժամացույցով։ Այս սրտով տղային արգելում են սիրահարվել, բայց մի օր Ջեքը փողոցում հանդիպում է փոքրիկ գեղեցիկ երգչուհուն։ Շատ գեղեցիկ երաժշտական կինո է եւ սիրո եւ մարդկության մասին է, որը կարծում եմ, որ բացման առավոտյան համար շատ հաջող հետաքրքիր ֆիլմ է։ «Ռեանիմանիա» Երևանի 6-րդ միջազգային անիմացիոն կինոփառատոնը կեզրափակվի հոկտեմբերի 30-ին Մոսկվա կինոթատրոնի Կարմիր դահլիճում Արի Ֆոլմանի համաժողովը ֆիլմի պրեմիերայով։ Երևանյան ցուցադրություններից հետո «Ռեանիմանիա» 6-րդ միջազգային անիմացիոն կինոփառատոնը կհյուրընկալվի Գյումրիում։ Մարինե Քոչարյան, Գևորգ Ավաքյան, մշակութային ազդագիր։ Մշակույթների երկխոսություն կազմակերպության նախաձեռնությամբ եւ հովանավորությամբ, ինչպես նաեւ Էստոնիայի գրաֆիկների ասոցիացիայի հետ համագործակցությամբ, մարտի 15-ից ապրիլի 15-ին Էստոնիայի մայրաքաղաք Տալին էին գործուղվել 3 հայ նկարիչներ՝ Տիգրան Սահակյանը, Արման Վահանյանը եւ Տիգրան Կիրակոսյանը։ Երեք շաբաթ նրանք ստեղծագործել են Էստոնիայի գրաֆիկների ասոցիացիայում, այնուհետև ստեղծված աշխատանքները ներկայացրել համատեղ ցուցահանդեսում։ Այս օրերին դրանք տեսնելու հնարավորություն ունի նաեւ հայ արվեստասերը։ Նկարիչ Արման Վահանյանը պատմում է այն տեխնիկայի մասին, որով աշխատել է Էստոնիայի գրաֆիկների ասոցիացիայում։ Գրաֆիկական տպագրությունն այսօր Հայաստանում գրեթե մոռացված է։ Արմանը երկար ժամանակ զբաղվել է դրանով, սակայն վերջին տարիներին հաստոցին գրեթե չի մոտեցել։ Երբ չկա հետաքրքրություն ու արձագանք առած այդ աշխատանքի հանդեպ, ստեղծագործելու ցանկությունը մարում է, ասում է նկարիչը։
Արման Վահանյանի հետաքրքրությունը նորացավ Էստոնիայում։ Իմ մոտ արտնացան նորից այդ ցանկությունը, արտնացավ այդ ցանկությունը նորից աշխատելու այդ տեխնիկաներով, առավել եւս որ այս անգամ ես արեցի մի աշխատեցի մի տեխնիկայով, որով երբեք չէի զբաղվել, օֆսետ լիթոգրաֆիայի տեխնիկայով, որը առասարակ Հայաստանում գոյություն չունի այդ հաստոցը։ Օֆսետ լիթոգրաֆիայի արվեստանոցում Արմանի հետ միասին աշխատել է նաև Տիգրան Սահակյանը։ Նկարիչներն այնտեղ հինգական աշխատանք են ստեղծել։ Տղաների համար այս տեխնիկայով աշխատելը բացառիկ հնարավորություն էր։ Ավանդական լիթոգրաֆիան ինձ ծանոթ է, բայց սա մի քիչ այլ է, այսինքն սա լրիվ ժամանակակից տեխնոլոգիաներով է, բայց իրավորակը գրեթե նույնն է, ավանդականից չի տարբերվում։ Ինքը ունի մի ֆակտուրա, որը որ համփոխարինելի է, այսինքն շատ արագ է ստացվում համեմատած տարբերություն ավանդական լիթոգրաֆիայի հետ։ Գրաֆիկական տպագրությունն Էստոնիայում բավական զարգացած է, ասում են նկարիչները։ Տեխնիկան, որով աշխատել է Տիգրան Կիրակոսյանը, թեև նորություն չէր, բայց հնարավորությունների ու նյութերի բազմազանությունը նոր հորիզոններ բացելու և ստեղծագործական բացահայտումներ անելու առիթ է տվել։ Տիգրան Կիրակոսյանն Էստոնիայում շուրջ 10 աշխատանք է ստեղծել մենատիպի և օֆորտի տեխնիկաներով։ Ինձ թվում է, որ այդ տարիների շունչը երեքիս աշխատանքների մեջ էլ անխուսափելիորեն ինչ-որ կերպ արտահայտվել է։ Ուղղակի հետաքրքիր է այնտեղի ցուցադրվելու տարբերությունը սրա հետ, եթե ինչ-որտեղ հաջողվել է Տալինի շունչը բերել Երևան, ուրեմն կարող եմ ասել, որ սուրախ եմ դրա համար, որովհետև դրանից ավելի մեծ բան ակնկալել երևի հնարավոր չէր։ Մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախաձեռնությամբ ու հովանավորությամբ Էստոնիայում 3 շաբաթ աշխատելուց հետո նկարիչներն իրենց ստեղծագործությունները համատեղ ցուցահանդեսում ներկայացրեցին։ Հիմնադրամի տնօրեն Սոնա Հարությունյանի խոսքով այն բավական մեծ հետաքրքրություն առաջացրեց ինչպես տեղի արվեստագետների, այնպես էլ արվեստի սիրահարների շրջանում։ Արվեստագետների համար եւ հիմնադրամի համար նույնպես անչափ կարեւոր էր փորձի փոխանակումը, եւ կարծում եմ, որ մեզ համար շատ մեծ ձեռքբերում էր այն ընկերների եւ այն մասնագետների հետ շփումը, որոնց որ մենք ձեռքբերեցինք Էստոնիայում, եւ իհարկե շատ կարեւոր էր հիմնադրամի համար, հայ արվեստագետների համար ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ որ իրենք կարողանային իրենց ունեցած ուժը, ներուժը ամբողջովին ցուցադրել։ Քայլող հետքեր Տիգրան Սահակյանը, Արման Վահանյանը եւ Տիգրան Կիրակոսյանը Տալինում ցուցահանդեսը Էստոնիայից Հայաստանը եկել եւ այս օրերին ներկայացված է ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակում։ Մինչև նոյեմբերի 15-ը ցանկացողները կարող են ոչ միայն ցանոթանալ աշխատանքներին, այլև գնել դրանք։ Սա նորություն պետք է լինի մեր հանդիսատեսի համար, բայց դրանից շատ հետաքրքիր է ստեղի արձագանքը, որտեղ այնտեղ մի այլ արձագանք, որտեղ դու այլ երկրից ես եկել եւ իրենց համար նույնիսկ ինչ-որ չափով արտառոց էր մեր գեղագիտությունը, մենք ավելի էմոցիոնալ էինք, իրենց մոտ ավելի զուսպ այդ գրաֆիկան, հիմա շատ հետաքրքիր կլինի, թե ինչպես կլինի արձագանքը այստեղ Հայաստան։ Գալիք տարի մշակույթների երկխոսություն հիմնադրամն է այստեղ հյուրընկալելու էստոնացի գրաֆիկ արվեստագետների։ Երևանում բացվելու է նրանց աշխատանքների ցուցահանդեսը։ Լիլիթ Գրիգորյան, Վարդգես Մանուկյան, մշակութային ազդագիր։ ԱՄՆ դեսպանությունը, գործակցելով Հայ գրականության հիմնադրամի հետ, Միացյալ Նահանգների Այովայի համալսարանի միջազգային գրական ծրագրի շրջանակում նախորդ շաբաթ հյուրընկալեց ամերիկացի ճանաչված գրողներ Փիթեր Բալաքյանին, Գիրջենին, Գրեգորի Օրֆալեային, Մերի Հիքմենին և Քրիստոֆեր Մերիլին։ Նրանք իրենց փորձով կիսվեցին երիտասարդ գրողների հետ, խրախուսեցին երկխոսությունը հայ և ամերիկացի գրչակիցների միջև։ 1967 թվականից սկսած Այովայի գրական ծրագրին մասնակցել են ավելի քան 1400 պոետներ, արձակագիրներ, դրամատուրգներ, էսեիստներ և լրագրողներ աշխարի ավելի քան 140 երկրից։ Ամեն տարի ԱՄՆ պետքարտուղարությունն ու Այովայի համալսարանում գործող միջազգային գրական ծրագիրը համատեղ կազմակերպում են ընթերցանության շրջայցեր։ Ամերիկյան գրողներն այցելում են Միացյալ Նահանգների համար ռազմավարական հետաքրքրություն ներկայացնող երկրներ ու տարածաշրջաններ։ Երեք օր նրանք անցկացրել են Թուրքիայում, հետո ժամանել Հայաստան։ Ընտրել են տարբեր արմատներով ամերիկացի գրողների, նրանցից մեկը հայ է, Պիթեր Բալաքյանն է հայկական արմատներով, մյուսը Սիրիայից է արմատները, դա Գրեգորի Օրֆալին է։ Հիմքը դա է, հասկանալ ազգային ինքնության խնդիրները, հասկանալ այդ հայրենիքի հետ կապված, այո,
Արևմտյան Հայաստանի մասին մենք շատ ենք խոսում իրենց հետ։ Հուսով ենք, որ մեր ընթերցումները կհետաքրքրեն հայ գրողներին։ Մենք կբացահայտենք նրանց, ընթերցողն էլ կծանոթանա ամերիկյան գրական դաշտին։ Այս ծրագիրը փորձի փոխանակման հրաշալի հնարավորություն է։ Գիտեք, մեզնից շատերը Հայաստանին, նրա պատմությանը, գրականությանը ծանոթացել են անվանի գրող Վիլյամ Սարոյանի միջոցով։ Ամերիկյան գրողներից շատերի համար Վիլյամ Սարոյանը ներշնչանքի աղբյուր է։ Գրողները հանդիպումներ ունեցան հայ գրողների, հրատարակիչների հետ։ Ամերիկյան համալսարանում էլ ընթերցեցին իրենց գործերը։ Նպատակներից մեկն է Հայաստանի-Թուրքիայի հարաբերությունների կարգավորման հարցը և ընդհանրապես խնդիրը հասկանալը գրականության միջոցով, հեղինակների հետ զրուցելու միջոցով։ Ամերիկահայ գրող Փիթեր Բալակյանն առաջին անգամ Հայաստան է այցելել 1987 թվականին։ Ներկաներին պատմեց, որ այդ այցելությանը բացահայտել է Հայաստանն իր ողջ խորությամբ և ներշնչված գրել է Հայաստան 1987 բանաստեղծությունը։ Ամերիկահայ գրող ընթերցեց հատված ճակատագրի «Սև շունը» հուշագրությունից։ Սա գրողի բազմաթիվ հեղինակավոր միջազգային գրական մրցանակների արժանացած ստեղծագործություններից է։ Սկզբում մեզ ուղարկեցին Թուրքիա, հետո եկանք Հայաստան, թուրք գրողներին ներգրավեցինք մեր գործերի մեջ։ Հետաքրքիր զրույց ստացվեց մեր միջև։ Ես ընթերցեցի ցեղասպանությանը նվիրված իմ գործերից մի քանիսը։ Մարդկանց արձագանքը աղետներին տարբեր է լինում։ Հայ արվեստագետների պատասխանը մեծ եղերնին ստեղծագործելն էր, այնպես ինչպես Սարոյանը, Ազնավուրը, Արշիլ Գորկին, Մայքլ Արլենը և ուրիշները։ Arshil Gorky and Ilya Kazan. Հիշ Ջենը 4 վեպի և պատմվածքների հեղինակ է։ Վերջերս լույս է տեսել նրա «Վագրագիր, արվեստ, մշակույթ և անկախ անհատականություն» գիրքը։ Լաննան Գուգենհեյմի կրթաթուշակի և բազմաթիվ այլ մրցանակների է արժանացել։ Ամերիկացի գրողն առաջին անգամ է Հայաստանում։ Հայաստան կատարած այցի ընթացքում նաև կընտրվեն գրողներ, որոնք 2015 թվականին կմասնակցեն Այովայի համալսարանում կազմակերպվող հայ-թուրքական գրական ուսումնական ծրագրին։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Պորտուգալիայում հայկական մշակույթի շաբաթ է անցկացվել։ Դրա ընթացքում Լիսաբոնում իրականացվել են համերգներ, ցուցահանդեսներ, դասախոսություններ և կլոր սեղաններ։ Կազմակերպիչը Գալուստ Գյուլբենկյանի անվան հիմնադրամի հայկական համայնքների բաժանմունքն էր։ Շողական խմբի համերգով ժողովրդական երգերի հնչյունների ներքո ազդարարվեց հայկական մշակութային օրերի բացումը Պորտուգալիայում։ Համերգը նվիրված էր Հայրիկ Մուրադյանի հիշատակին։ Մեկ շաբաթվա ընթացքում Լիսաբոնում կազմակերպվել են դասախոսություններ, քննարկումներ, համերգներ, կոնֆերանս հայկական երաժշտության մասին։ Բացվել է Գալուստ Գյուլբենկյանի կյանքին ու գործունեությանը նվիրված ցուցահանդես, ավելի քան պարոն 5% խորագրով։ Շատ ուրախ եմ ասելու, որ մեծ-մեծ հետաքրքրություն ստեղծեց մանավանդ մյուզիկի բաժինը, նվագի բաժինը հիմնադրության մեջ, հայ մյուզիշները, հայ օրկեստրայի նվագողները շատ ուրախ էին իրենց անշուշտ, և իրենց էլ ավիտ եղավ, որպեսի ցույց տան ամբողջ Պորտուգալի, թե հայ գրական մյուզիկը, թասական և օրինակ Գոմիդասի մյուզիկը ինչ կնշանակի։ Մշակութային միջոցառումների շարքում առաջին անգամ ցուցադրվել է Ռիկարդո Էսպիրիտո Սանտոյի Հայաստանին նվիրված ֆիլմը «Արտմենիան»։ Պորտուգալացի հանդիսատեսին ներկայացվել է նաև կամերային երաժշտության 2 համերգ։ Հնչել են Բաբաջանյանի, Մասուրյանի, Կոմիտասի, Դելալյանի, Խաչատրյանի, Շարաֆյանի ստեղծագործությունները։ Նման հետաքրքրություն առաջացնելուց հետո միայն մեզ մնում է ցանկանալ, որ սա դառնա ինչ-որ մի ձևով տրադիցիոնալ։ Հայկական մշակութային օրերն ավարտվեցին համերգով, որին հրավիրված էր իսպանացի աշխարհահռչակ երաժիշտ Ջորդի Սավալը։ Հայ երաժիշտների հետ նա ներկայացրեց հայկական ոգի ծրագիրը։ Իսկ այս օրերին բացված Արշիլ Գորկու ցուցահանդեսը կգործի մինչև 2015-ի մայիսի 31-ը։ Ստելա Գևորքյան, Մշակութային ազդագիր։
Արդեն 1 տարի գործում է Boon TV ինտերնետային հեռուստատեսությունը։ Այն ներառում է առցանց դասընթացներ, մասնագիտական դիտարկումներ, ուսումնասիրություններ ամենատարբեր թեմաներով. արվեստ, բժշկություն, սոցիոլոգիա, քաղաքագիտություն, տնտեսություն և ճարտարապետություն։ Boon TV-ի աշխատանքային թիմը ձգտում է հասարակությանը ներկայացնել ուսումնասիրություններ գիտական մակարդակով։ Սուտը որպես այդպիսին բնականաբար որևէ նոր բան իր մեջ չի պարունակում, այն եղել է միշտ որպես մարդկային հաղորդակցության և շփման տար։ Սուտն ամենուրեք է միջանձնային հարաբերություններում, ընտանիքներում, հասարակական տարբեր հարաբերություններում։ Սուտն այն է, ինչ այսօր կառուցում է մեր հասարակությունը, խնդիր, որը ծնում է այլ խնդիրներ։ Սուտը որպես հասարակության բաղկացուցիչ տար, այս թեման է ընտրել Ժաննա Անդրեասյանը ինտերնետ աշխարհում ներկայացնելու համար։ Փիլիսոփայությունը նպատակ ունի մտածել վերջավոր մարդու մասին անվերջ աշխարհում։ Ինչ է փիլիսոփայությունը, դիտարկումներ, ուսումնասիրություններ է ներկայացնում Աշոտ Ոսկանյանը։ Եթե սկսեմ ընդհանուր արևելահայերենի… Հայոց լեզվի մարտահրավերները Հրաչ Մարտիրոսյանն ու Հրաչ Բայադյանն են ներկայացնում։ Այսպես ամենատարբեր ոլորտներ ու թեմաներ ինտերնետային դասընթացների զրույցների տեսքով հայտնվել են Boon TV-ի դիտակետում։ Ներկայացնում են գործիչներ, որոնք մասնագետներ են կամ ուսումնասիրել են ոլորտը. Պատմություն, սոցիոլոգիա, տնտեսություն, տեխնոլոգիա. Boon TV-ում կարելի է գտնել շատ հարցերի պատասխաններ։ Boon TV-ն նախատեսված է մարդկանց համար, ովքեր ինքնակրթությունը բարձր են գնահատում և համարում եմ, որ կրթությամբ, գիտելիքով հնարավոր է փոփոխություններ մտցնել թե մեր կյանքում, թե մեր կենցաղում, թե մեր հասարակության մեջ, թե ընդհանուր պետական խնդիրներ լուծելու առումով։ Այսինքն Boon TV-ն ուղղված այն մարդկանց, ովքեր ուզում են, պրպտող միտք ունեն, ուզում են ինչ-որ փոփոխություններ մտցնել իրենց կյանքում և հակված են դա անել կրթության, գիտելիքի միջոցով։ Boon TV-ի արտադրանքը ստեղծվում է մի բնակարանում, որը տաղավարի ու գրասենյակի է վերածել 7 հոգանոց աշխատակազմը։ Դավիթ Ստեփանյանը ռեժիսորն է, Քրիստինե Արմենակյանը խմբագիրը, Վահե Բուդումյանը օպերատորը, Նարե Սահակյանը մոնտաժով է զբաղված, Հասմիկ Սիմոնյանը կայքի պատասխանատուն է, Անի Ասատրյանը ծրագրերն է համակարգում։ Գործառույթները երբեմն փոխվում են, այնինչ ստանում են թիմային աշխատանքի արդյունք է։ Նրանք նաև ընկերներ, համախոհներ ունեն, որոնք աջակցում են ամենատարբեր հարցերով։ Boon TV-ն աշխատանքը սկսել է մեկ ֆորմատով։ Հետո աշխատանքային թիմը զարգացրել է ծրագրերը։ Նոր նախագծեր են հայտնվել Boon TV-ի տիրույթում։ Մեր արածի մեջ ամենաարժեքավորը կոնկրետ ինձ համար այսօր Հայաստանում ներկա Հայաստանի առաջադեմ մտքի ներկայացումն է։ Հասկանում եք, նկատի ունենալով նաև այն հանգամանքը, որ մեզ նայում են նաև դրսում մեր սփյուռքի հայրենակիցները, որոնց ազգայնական գաղափարախոսությունից զատ համարյա ոչինչ չի առաջարկվում։ Մենք այսօր առաջարկում ենք մարդկանց այսօր Հայաստանում տիրող առաջադեմ միտքը։ Իմ համար Boon TV-ն կարևոր է մի պատճառով, որովհետև ինքը ունի կրթական գործառույթ, ինքը փորձում է տեղեկություն փոխանցել, տեղեկատվություն փոխանցել մարդկանց, համարելով, որ դա որոշակի փոփոխության կարող է բերել, որոշակի փոփոխությունների հանգեցնել։ Boon TV-ն ինտերնետ տիրույթում գործում է 1 տարի, վերջերս նշեց հիմնադրման տարեդարձը։ Աշխատակազմի ներկայացմամբ այն առաջին հայկական գիտամասնագիտական առցանց հեռուստատեսությունն է։ Նրանք վստահ են, որ կրթությունը պետք է լինի առանց սահմանափակման, անվճար, չուղորթող և հասանելի բոլորին։ Այստեղ ցանկանում են ներկայացնել մասնագիտական դիրքորոշում, ճանաչելի դարձնել գիտությամբ և արվեստով զբաղվող մարդկանց։ Ներկաները ստեղծել են մի հարթակ, որտեղ խրախուսելի են կրթությունը, գիտությունը, արվեստը։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ թվականից Հայաստանում գործում է առաջին երկարաժամկետ խմբակային տունը՝ Ջերմիկ Անկյունը։ Այնտեղ այսօր բնակվում է 30 տարին լրացած 14 բնակիչ։ Հոկտեմբերի 22-ին նրանք իրենց ձեռքի աշխատանքներն ու նկարները ներկայացրել են համատեղ ցուցադրությամբ։ Ճանապարհ խորագրով ցուցահանդես վաճառքը նկարիչների միությունում էր բացվել։ Մայրաքաղաքի Սիլիկյան թաղամասում է գտնվում Եռահարկ այս առանձնատունը։ Այն իր տանիքի տակ է հավաքել մտավոր և ֆիզիկական սահմանափակումներ ունեցող 28-ից 37 տարեկան երիտասարդների։ Ես արթնանում եմ, լվացում եմ, տեղերս եմ հարդարում, հետո իմ շուրջս նայում, դրան իմ շուրջս մաքրա, թե չէ, այդ մաք նայում, եթե կեղտա, ես իմ շուրջան մաքրում։
Գայանեյուղին անցել են ու Բարաշենի թիվ 11 գիշերոթիկ, Խարբերդի և Կապանի թիվ 3 հատուկ դպրոցներով։ Չափազանց դառնալուց հետո անօթևան է մնացել։ Գայանեին, սակայն, բախտը ժպտացել է և հայտնվել է Ջերմի կանկյունում, որը առաջին երկարաժամկետ խմբային տունն է Հայաստանում։ Նախաձեռնողը խաղաղության կորպուս միջազգային կազմակերպության կամավոր Նաթալի Ռիզիերին է։ Ծանոթանալով Հայաստանում բնակվող մտավոր և ֆիզիկական սահմանափակումներ ունեցող միայնակ չափահաս անձանց հիմնախնդիրներին, մշակել է ծրագիր և 2006 թվականին ներդրել Հայաստանում։ Ծրագրի նպատակն է բնակիչներին անհատական խնամք ցուցաբերել, բուժօգնություն տրամադրել և զարգացնել կյանքի կարևոր հմտությունները, նպաստել նրանց ինտեգրմանը հասարակությանը։ Սկիզբը շատ դժվար էր, նամանավանդ, որ այն, ինչ որ մենք անում ենք, այդ փորձը Հայաստանում չկար և չկար մի ինչ-որ կազմակերպություն, որից կարող էր դու սովորել, ինչ-որ փորձ ձեռք բերել, իսկ այն, ինչ որ արվում էր ԱՄՆ-ում, որի մոդելը մենք փորձեցինք ներդնել, բավականին տարբերվում էր թե այն նրանից, թե ինչ մենք կարող ենք այստեղ անել, և կարելի ասել, որ մենք ընթացքում ինքներս սովորեցինք, թե ինչպես կարելի այս աշխատանքները կազմակերպել, և տարեց տարի որ փորձ ձեռք բերելով մենք հիմա եկել ենք, հասել ենք մի քարքավիճակի, որ կարող ենք արդեն մենք ինքներս որպես խորհրդատու, որպես ուղղորդող կազմակերպություն օգտակար դնել մյուսներին։ Այժմ խմբային տանը բնակվում են 14 երիտասարդներ, ովքեր տեղափոխվել են Կապանի թիվ 3 և Փարաքարի թիվ 2 հատուկ դպրոցներից։ Առօրյան բազմազբաղ է, երգում է, նկարում, ասեղնագործում, կենցաղը կազմակերպում։ Գորգագործության սենյակում աշխատանքը եռում է։ 2010 թվականից խմբային տանը գորգագործություն դասավանդող Դիանա Մելիքջանյանն ասում է, որ աշխատանքը շատ բարդ է, բայց կարողանում են հմտանալ։ 3 տարիների ընթացքում հասանք որոշակի հաջողությունների, երեխաները արդեն հանգիստ երկար ժամ նստում էին, աշխատում էին և իրանց աշխատածի արդյունքը իրանք տեսնելով շատ ուրախանում էին։ Ջերմի կանկյունն ունի 15 աշխատակից, անհատական խնամակալներ, հոգեբան էրգոթերապիստներ, բուժաշխատողներ, ուսուցիչներ, կան նաև կամավոր խմբեր, ովքեր իրենց ներդրումով նպաստում են ծրագրի զարգացմանը։ Ֆինանսական ծախսերը հոգում է Միացյալ Նահանգներում գործող Ջերմի կանկյուն ընկերությունը, որը գումարներ է հայթայթում նվիրատուներից, տարբեր կազմակերպություններից ու անհատներից։ Մենք փորձում ենք ֆինանսավորում ապահովել մեր բնակիչների ձեռքի աշխատանքներից վաճառված այդ գումարներով, որոշակի մասը կարողանում ենք հոգալ և շատ կարևորում ենք, քանի որ և ապահովում ենք բնակիչների զբաղվածությունը և նաև նրանց հնարավորություն տվեցինք զարգանալու, որոշակի մասնագիտություններ ձեռք բերելու։ Հերթական ցուցահանդես վաճառքն անցկացվեց հոկտեմբերի 22-ին Նկարիչների միությունում։ Նկարներ, գորգեր, ասեղնագործ իրեր, այս ամենը Ջերմի կանկյան բնակիչների ձեռքի աշխատանքն է։ Այս ցուցահանդեսին նրանք անհամբեր էին սպասում։ Նրանց ոգևորությունը ոչ այնքան իրենց աշխատանքների վաճառքի պատճառով է, որքան մարդկային ուշադրության և ջերմության։ Մարի Խաչատրյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։ Երբ Անտարես հրատարակչությունը վերջերս ներկայացրեց Օրհան Փամուկի «Իմ անունը կարմիր է» գրքի հայերեն թարգմանության ազդագիրը, մեծ հետաքրքրություն առաջացրեց։ Այն արդեն գրախանութներում է։ Այս ինչպես նաև գրքին Անտարեսի հրատարակած Էլֆրիդե Էլինեկի «Դաշնակահարուհին» վեպի հայերեն թարգմանության մասին է մեր հաջորդ տեսանյութը։ Նոր մատենաշար և նոր գրքեր Անտարես հրատարակչությունից Նոբելյան մրցանակակիր շարքում լույս է տեսել Օրհան Փամուկի «Իմ անունը կարմիր է» վեպը։ Մասնագետների կարծիքով թեպետ թուրք հայտնի գրողը հայտնի է անշտապ և նույնիսկ ձգձգված պատումի։ Սեփական ոճով այս գիրքն ունի դինամիկ սյուժե, վառ և փոքրինչ ագրեսիվ ընթացք։ Գործողությունները տեղի են ունենում 16-րդ դարի սուլթանական Թուրքիայում, սակայն վեպը դասական պատմավեպ չէ, այն միստիկայի սիրավեպի, դետեկտիվի և այլ ժանրատեսակների ինքնատիպ համադրություն է։ Միջնադարյան մանրանկարիչների յուրօրինակ վեպ վարքագրություն, խոստանում է առաջաբանի հեղինակ, գրականագետ Վահրամ Դանիելյանը։ Մի բանում Նոբելյան մրցանակակիր Փամուկը հավատարիմ է իրեն, նորից հիմնական թեման արևելքի և արևմուտքի հակադրությունն է, ավանդույթի և արդիականության բախումը, որի արմատները Փամուկն այս վեպով հասցնում է 16-րդ դար։ 1998-ին գրված այս գիրքը կարելի է ընթերցել 60-ից ավելի լեզուներով։ Երևանյան գրատներում կա նաև հայերեն տարբերակը, որ բնօրինակից թուրքերենից թարգմանել է Արփի Աթաբեկյանը։ Եթե կարդացել եք օրինակի համար «Ձյունը» կամ «Սպիտակ ամրոցը» օրինակ այդ գրքերը, կզգաք, թե ինչպիսի ծանր, պեսիմիստական ոճով է նա ընդհանրապես գրում, և նույնիսկ կարդալու ընթացքում կա գրականության մեջ այդպիսի մի բան, որ զգում ես գույները։
Երբ որ ես կարդում եմ ձյունը օրինակի համար, ես զգում եմ միայն սևը, իսկ երբ որ կարդում ես կարմիրը, բացի նրանից, որ դա նկարչության մասին է ընդհանրապես այս վեպը, մարդը զգում է կարմիրի ջերմությունը, զգում ես ինչպես է ներկծորում այդ թղթերից, էջերից։ Ասում են, նրա արձակը բոլորի համար չէ, նա միշտ գրում եւ ասում է այն, ինչի մասին խուսափում են արտահայտվել շատերը։ Նոբելյան մրցանակակիր Նոր Մատենաշարի երկրորդ գիրքը ավստրիացի գրող Էլֆրիդե Յելինեկի հանրահայտ դաշնակահարուհին է։ Գիրքն անտարբեր չի թողնի ոչ ոքի։ 2004-ին Նոբելյան մրցանակ ստացած Յելինեկի ստեղծագործության կենտրոնում անկասկած հենց այս վեպն է։ Գրողի հայերեն թարգմանված առաջին ստեղծագործությունը 1983-ին գրված դաշնակահարուհին վեպի կենտրոնում, ինչպես նրա բոլոր գործերում, կնոջ ճակատագիրն է։ Իրեն հատուկ խիզախությամբ Յելինեկը ցավոտ եւ անթաքույց մատնանշում է. Մայրական հիպերսերը դստեր հանդեպ կարող է վերածվել հրեշավոր երևույթի, հաշմել երկուսին էլ։ Հերոսուհու մայրը պաշտում է դստերը կուրքի պես, փոխարենը համեստորեն որպես փոխհատուցում պահանջելով նրա ողջ կյանքը, ոչ թե պարզապես միջամտելով, այլ պլանավորելով եւ կազմակերպելով այն, նույնիսկ նախքան աղջկա ծնվելը։ Գրեթե ամբողջությամբ վեպն ինքնակենսագրական է, այս վեպում Յելինեկը նուրբ հոգեբան է, ում համար հետազոտվող նյութը մանրակրկիտ վարպետորեն ուսումնասիրվել է սեփական անցյալում։ Սերը կարող է լինել պաթոլոգիկ, իսկ տաղանդավոր գրողի գրքում այն նաեւ պարուրված է արվեստներից վսեմագույնով, երաժշտությամբ։ Այս տեսանկյունից իհարկե Յելինեկի վեպը եզակի է, կոնկրետ հենց դաշնակարուի վեպը, որը կենտրոնում է նրա ստեղծագործության։ Գիտենք, որ Ավստրիան որպես Եվրոպայի եւ աշխարհի երաժշտական մայրաքաղաք ամբողջովին ներծծված է երաժշտությամբ, այդ արվեստով, եւ բայց գրականության մեջ ներթափանցելու արվեստը, այդ գեղեցիկ մատուցման ձևը, երբ ամբողջ վեպի զարգացումը եւ երաժշտությունները, երկխոսությունները ամբողջը ներծծված են երաժշտայնությամբ եւ երաժշտական ռիթմով, դրամատրությամբ, այս տեսակետից իհարկե շատ հետաքրքիր միջոց է ընտրել հեղինակը։ Նոր Մատենաշարում Անտարես հրատարակչությունը խոստանում է ժանրային բազմազանություն։ Կանդրադառնան Նոբելյան մրցանակ ստացած գրեթե բոլոր հեղինակներին, շարքի բոլոր գրքերի համար առաջաբանը կկազմի գրականագետ Վահրամ Դանիելյանը, ինքնատիպ դիզայնի հեղինակը Սոֆի Հարությունյանն է։ Ամեն գրքի շապիկին կլինի հատված տվյալ հեղինակի Նոբելյան բանախոսությունից։ Մատենաշարի Անդրանիկ գրքերը արդեն կան հայ գիրք գրախանութներում եւ Երևանյան մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ 1782 թվականի հոկտեմբերի 27-ին է ծնվել իտալացի կոմպոզիտոր եւ ջութակահար Նիկոլո Պագանինին։ Նա իր ժամանակի ամենահայտնի եւ վիրտուոզ ջութակահարն էր։ Դեռ երիտասարդ տարիքում գրում էր ստեղծագործություններ ջութակի համար, որոնք բավական բարդ էին, բայց Նիկոլոն հեշտությամբ կատարում էր դրանք։ Պագանինին հնարեց եւ նվագեց դժվարագույն վարժություններ։ Նա պաշտում էր ջութակը, նվագում էր ժամերով, մինչև լիակատար հյուծվածության հասնելը։ Իր ստեղծագործությունների հետ մեկտեղ Պագանինին հանդիսատեսին էր ներկայացնում նաև ավելի վաղ շրջանի կոմպոզիտորների գործեր։ 1466 թվականի հոկտեմբերի 28-ին է ծնվել հռչակավոր հոլանդացի մտածող Էրազմ Ռոտերդամցին։ Վաղ տարիքում ծնողներին կորցնելը, վանական կյանքը եւ հետագա ճամփորդություններն են ձևավորել նրա աշխարհայացքը։ Գովք հիմարության, դատողություն կամքի ազատության մասին, քրիստոնյա մարտիկի զենքը, Էրազմ Ռոտերդամցու այս ստեղծագործությունները նիդերլանդական հումանիստական գրականության լավագույն նմուշներից են։ 1874 թվականի հոկտեմբերի 31-ին է ծնվել ֆրանսահայ նկարիչ Էդգար Շահինը։ Նա 20-րդ դարի փորագրության նշանավոր վարպետներից է։ Շահինի ինքնատիպ ստեղծագործությունը հայ եւ եվրոպական կերպարվեստի նշանակալի երևույթներից է։ Իր գործերում նկարիչը կիրառել է փորագրության գրեթե բոլոր եղանակները, սակայն նախընտրել է հատկապես 4 ասեղի տեխնիկան, որը հասցրել է կատարելության։ Էդգար Շահինի գործերը պահվում են Փարիզի ազգային գրադարանում, Վենետիկի քաղաքային թանգարանում, Հայաստանի ազգային պատկերասրահում, Մայրաթուրի Ռուբեն Սևակ թանգարանում, Էրմիտաժում եւ եվրոպական երկրների այլ թանգարաններում։ 1899 թվականի նոյեմբերի 1-ին է ծնվել հայ անվանի ռեժիսոր, դրամատուրգ եւ մանկավարժ Արմեն Գուլակյանը։ Նա առաջիններից է հայ թատրոնում նորովի բացահայտել ազգային բնավորություններն ու կենցաղը։ Նույն արտահայտչամիջոցներն օգտագործել է Պեպո կինոնկարում, որի համառեժիսորն է եւ Դուդուլիի դերակատարը։ Գուլակյանի առաջին բեմադրություններից են Սունդուկյանի Խաթաբալան, Պեպոն, Վիլյամ Շեքսպիրի Մակբեթը, Պիեր Բոմարշեի Ֆիգարոյի ամուսնությունը։ Մոնումենտալ ընդհանրացումների ձգտումը դրսևորվել է վարպետի օպերային բեմադրություններում։
Անուշ, Կարմեն, Այդա, Օթելո, Արշակ Երկրորդ եւ այլն։ Այսօրվա համար այսքանն ենք պատրաստել։ Մշակութային նոր պատմություններով կհանդիպենք մեկ շաբաթից։